Փակ հստեղից սկսում է, միջև փակ շուկա շարունակվում է, կամ իշխանապողություն է տեղի ունենում, կամ ես քաղաքականությամբ ընդհանրապես Հայաստանում չեմ զբաղվում, հեռանում եմ քաղաքականությունից։ Այսինքն միայն մարդկանց ներկայությունը բավարար է, որ դուք երաշխավոր եք։ Ուրիշ գործոն չկա, բայց իշխանության աղբյուրնով, իշխանության աղբյուրը ժողովուրդն է։ 2008-ին չկար, մյուս պայքարների ժամանակ քաղաքացիներ չկային։ Ես ասացի, որ 2018 թվականի ապրիլի 13-ին, ժամը 18:30-ին Հայաստանի ներքաղաքական կյանքում սկսվել է նոր փուլ։ Եվ մենք բոլորս պետք է նոր փուլը մաքուր էջից սկսելու հնարավորություն ունենանք։ Ինչ է եղել 2008-ին, ինչ է եղել 2003-ին, ինչ է եղել 2015-ին, ինչ է եղել 2017-ին, մենք ձեզ հետ միասին այնքան շատ ենք քննարկել, որ հիմա կարող ենք ուղղակի այդ բոլոր հարցերին ի պատասխան փնտրել ինտերնետում, կոփի անել այդ պատասխանը, դնել ձեր հարցի տակ։ Այնպես որ եկեք նոր քաղաքական իրավիճակ։ Այսինքն այդ կարող եք տալ անկախ ոստիկանության որդեգրած ձեռագրից։ Ես համոզված եմ, որ ոստիկանությունը մեզ կօգնի այդ պարագայում իշխանապողություն իրականացնել։